Հայկական եկեղեցիներ ու խաչքարեր կարող ենք հանդիպել աշխարհի տարբեր երկրներում ու քաղաքներում։ Հայի համար հոգևոր աշխարհը միշտ եղել է առաջնային տեղում։ Պատմությունը ուսումնասիրելիս պարզ է դառնում, որ պատերազմների ու թշնամիների պատճառը հենց մեր կրոնն էր, մեր հավատքը։ Քրիստոնեությունը պետական կրոն հռչակելու պահից սկսած հայը կարողացել է դիմագրավել բոլոր փորձություններին եւ ել ավելի ամրապնդել հավատքն առ Աստված։ Այսօր էլ նույն ոգով դաստիարակվում ու մեծանում է ապագա սերունդը։ Հոգևոր մշակութային քաղաք Շուշիի արվեստի կենտրոնում անց է կացվել հայկական եւ ռուսական սրբավայրերը թեմայով արխիվային լուսանկարների ցուցահանդես։ Պետերբուրգի կրոնի թանգարանի 60-ից ավելի ցուցանմուշներում պատկերված էին Երուսաղեմում գտնվող հայկական եկեղեցիներ, խաչքարեր։ Այսօր մենք կարծես մի փոքրիկ ուխտագնացություն կատարեցինք Երուսաղեմ, որովհետև այստեղ ներկայացվածները կարծում եմ շատ-շատերին ծանոթ չեն։ Եվ մեզ համար կարծես Սուրբ քաղաքից մի այլ Սուրբ քաղաք ուխտագնացություն է, Շուշիից Երուսաղեմ։ Տեսանք այն սրբավայրերը, որ ընդհանրապես ոչ մի նկարներում, ալբոմներում մենք տեղյակ չէինք դրանց մասին, մինչև անգամ Գեթսեմանի պարտեզը կա այստեղ, որ շատ հետաքրքիր է եւ որտեղ աղոթել է Քրիստոսը ինքը, եւ այս բոլորը պատմություն է եւ նաեւ դաստիարակիչ են մեր երիտասարդների համար, որպեսզի այն գործերը, որ կիսատ է մնացել, կամ այն գործերը, որոնցով մենք այսօր հպարտանում ենք, կարողանանք նաեւ փոխանցել ու շարունակել։ Ցուցահանդեսը մեկնարկեց տերունական աղոթքով, որից հետո հյուրերը հնարավորություն ստացան մոտիկից ծանոթանալ լուսանկարների պատմություններին։ Մենք տեսանք նաև մեր հայ բարեկամ Մաքսիմ Աթայանցի ձեռքով կատարված լուսանկարները, որտեղ պատկերված էին արդեն վերակառուցված հայկական եկեղեցիները։ Նման միջոցառումները շատ կարևոր են եւ հատկապես մեր օրերում, երբ որ մենք ականատես ենք լինում ամբողջ աշխարհում տարբեր հակամարտությունների գոտիներում մշակութային, պատմամշակութային ժառանգության ոչնչացման, հոգևոր կենտրոնների ոչնչացման։ Նման միջոցառումներ ձեռնարկելով մենք կարծես թե եւս մեկ անգամ ուշադրություն ենք հրավիրում նաեւ այս խնդրի վրա եւ կոչ ենք հնչեցնում պահպանելու այն ինչ որ ստեղծվել է մեր նախորդ սերունդների կողմից։ Շատ ուրախալի է, որ այս նախաձեռնությունը հենց բխել է Սանկտ Պետերբուրգի կրոնների պատմության թանգարանի կողմից եւ մենք սիրով ընդունել ենք այս առաջարկությունը եւ համագործակցել ենք եւ վստահ եմ այս համագործակցությունը կշարունակվի։ Այստեղ ներկա էր նաև Պետերբուրգի կրոնի թանգարանի փոխտնօրեն Եկատերինա Ալեքսանդրովնան, ով կապն առավել սերտացնելու պատրաստակամություն հայտնեց եւ ցուցահանդեսի կազմակերպմանը աջակցելու համար Արցախի Հանրապետության մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղաբալյանին պարգևատրեց պատվոգրով, վերջինը շնորհակալություն հայտնելով հյուրերին հանձնեց հուշանվերներ։ Площадка действительно нас очень порадовала, оснащенная по последнему слову техники, прекрасный свет, прекрасный климат. Это то пространство, в которое можно привозить не только копии исторических предметов, но и подлинные музейные артефакты. И мы надеемся, что эта наша совместная деятельность будет способствовать укреплению и развитию отношений между нашими народами и странами. Спасибо вам огромное. Թանգարանների միջազգային օրվան ավանդաբար հաջորդում է թանգարանային գիշերը։ Այս տարի Արցախում թվով 3-րդ թանգարանային գիշերը դարձյալ կազմակերպվել է Տիգրանակերտի արգելոցում։ Արցախի ամենայցելվող թանգարանը այս օրը հյուրընկալում է բոլոր ցանկացողներին, ովքեր ուզում են ծանոթանալ հայոց հնագույն պատմությանն ու մշակույթին։ Ի դեպ, այս տարի թանգարանը համալրվել է նոր նմուշներով Խաչենագետից, նոր Կարմիրավանից եւ նոր Հայկաջրից։ Թանգարանների եվրոպական գիշերը դա մի միջոցառում է, որը միտված է ավելի մոտիկ դարձնել թանգարանը, այսինքն մշակույթը, անցյալը, հանրությանը։ Շատ խորհրդանշական է, որ թանգարանային գիշերը անց է կացվում Տիգրանակերտի պատմամշակութային արգելոցում, որովհետև Տիգրանակերտը ոչ միայն մշակութային կենտրոն է, այլ Տիգրանակերտը հայ ժողովրդի հզորության խորհրդանիշներից մեկն է։
թանգարանային գիշերը հյուրերի պակաս չի ունենում։ Մենք հատուկ որևէ հրավերներ չենք ուղարկում մարդկանց, հանրահրցակում այդ օրը ինտերնետի միջոցով ու մարդիկ գալիս են, մեծ սիրով են գալիս։ Տիգրանակերտի թանգարանային գիշերվան հետաքրքիր էր հանդիպել նաև Մայրաքաղաքի երկրագիտական թանգարանի տնօրեն Մելանիա Բալայանին։ Միթե իր տնօրինությամբ գործող թանգարանը մասնակից չէ համաթանգարանային միջոցառմանը։ Բնականաբար մենք այսօր տարբեր միջոցառումների ենք մասնակցել, իհարկե ես նաև ժամանակ եմ ունեցել բավականին մեր թանգարանում լինել եւ մենք նույնպես տարբեր հյուրերի ենք ընդունել այս օրը եւ շարունակում ենք ընդունել, բայց ուզում եմ ասել, որ ես չեմ կարող նաև չմասնակցել մյուս թանգարաններում իրականացվող միջոցառումներին, որ համենայն դեպս որպես պատմաբան ինձ համար մեծ հետաքրքրություն են ներկայացնում։ Ամրոցի պատկառելի պատերից ներս հաճելի մթնոլորտ էր, որտեղ կարելի էր եւ հանգստանալ, եւ թարմացնել գիտելիքների պարկը։